Գեղեցիկ թրջունները երկնքում են արկայцоğ աստղերը երկնակամարում իսկ մարգարիտներ գտնելու համար պետք է սուզվել օվկիանոսի խորքերը մեծ շրջապատող աշխարհում շատ գեղեցիկ բաներ կան որոնք կարելի է հեշտությամբ ձեր կերել բայց մարգարիտներ կարող ենք միայն ծովի խորքերում հայտնաբերել նմանապես Եթե մենք փափագում ենք հոգևոր մարգարիտներ ձեռք բերել, պետք է սուզվենք հոգևոր ոկիանոսի խորքերը։ Այսինքն, պետք է կարդանք Աստո խոսքը, ամենաթանգ մարգարիտների գանձարանը, և պետք է աղոթենք։ Երբ կարդալով Աստո խոսքի շուրջ խորհրդածելով և աղոթելով աստիճանաբար սուզվում ենք ոկիանոսի խորքերը, գտնում ենք այն թանկարժեք մարգարիտները, որոնք հարստացնում են մեզ հոգալով մեր բոլոր կարիքները։ Եթե լիովին մուտ ծենյակում գտնվող մարդուն ձեռնապայտ կամ որևէ օծաննամ առարկա տանք, այսինքն այդ առարկան դնենք նրա ձերքերի մեջ եւ հարցնենք, թե ինչ է դա, նա իհարկե մոտավորապես պատասխան կտա։ Մարդը թե եւ չի տեսնում Սակայն շոշափելով զգում է, թե зерքերի մեջ եղածը ինչ կարող է լինել։ Բայց եթե մանրամասներ հարցնենք այդ առարկայի մասին, նա չի կարող պատասխանել, թե ինչի՞ց է այն պատրաստված, ինչ գույն կամ կշիռ ունի եւ այլն։ Մանրամասն տվյալներ տալու համար նույնիսկ տեսնող մարդը պետք է առարկան զննի པայцаր լույսի ներքո։ Ոույնն է նաև քրիստոնյաների Պարագայում։ Քանի դեռ խավարի մեջ էինք, թեև լուսավոր աշխարում էինք ապրում եւ բաց աչքերով, սակայն խարխափում էինք եւ միայն մտավոր yezrakatsyut'ner էինք անում մեծ շրջապատող աշխարի աստծո մարդկանց կամ երևույթների մասին։ Բայց երբ հավատացինք աստծուն որպես ճշմարիտ լույսի Եւ երբ նրա լույսի մեջ եկանք, իրերն ու երևույթները սկսեցին գնահատել նրա լույսի ներքո։ Այսպիսով, ով չի ճանաչում եւ չի հավատում աստծո լույսին, շարնակում է խավարի մեջ մնալ։ Իսկ խավարում գտնվողը ինչպե՞ս լույսի մեջ գա։ Դա պետք է ուղակի խավարից լույսի մեջ մտնելու քայլանի քնտրի, որ Աստված լուսավորի իրեն։ Եվ իր ձերքից բռնած առաջնորդի դեպի լույսը։ Մարթը պետք է մոտենա ճշմարիտ լույսին։ Այսինքն ծունկի գա Քրիստոսի արչեվ, ընդունելով նրան որպես Տեր, Փրկիչ եւ մտնել նրա լույսի մեջ։ Իսկ այդ ամենը հնարավոր է միայն աղօթքով։ Երանդագին աղօթքի շնորհիվ Աստվածային լույսը կներթափանցի Մարթու ներս։ Լույսով կողողի նրայության ամեն մութ խութերն ու անքյունները կբժշկի աչքերը հոգևոր նորտեսողություն կտա, որเปզի մարդը parzoroş տեսնի եւ զանազանի ամեն բան։ Աղօթքն այն բանալին է, որը բացում է երկնային արխայության դուռը, աստծո ներկայության դուռը, աստծո օրինությունների դուռը։ Հոգևոր գանձարանների դուրը Ջերմերանդ եւ հարատեվ աղօթքը նույնիսկ ամենաանթափանց խավարի մեջ գտնվող մարդուն դուրս է բերում լաբիրինթոսից Մեղավոր մարդու ողջευցունը բանականությունն ու զգացմունքային աշխարը լիովին ընկղմված են անթափանց խավարի մեջ որի պատճառով նա ուղակի ի վիճակի չէ տեսնելու աստվածային լույսը Սակայն նույնիսկ ամենախորը խավարի մեջ գտնվող մարդը, եթե աղաղակի աստծուն փրկություն խնդրելով, Քրիստոսը կահանի նրան խավարից լույսի մեջ կբերի եւ կլուսավորի։ Ուրեմն, խավարից հնարավոր է դուրս գալ միայն աղօթքով եւ աստծո խոսքով։ Աղօթքը սրտի անկեղծ զրույց է։ Բարձ հասկանալի բարերով, სიโรի և շնորհակալության ջերմ զգացումով, բարձ ու անկեղծ աղոթքի միջոցով մենք կարող ենք ճանաչել Քրիստոսին, վայելել նրա ներկայությունը եւ սովորել նրա խոսքը։ Մենք պետք է առանձնանանք մեր ֆրկչի հետ, փակենք ծխանգարող բոլոր դռները եւ անկեղծությամբ զրուցենք նրա հետ առանձնացած։ Երբ մենք հայտնենք մեր սրտի երախտագիտությունը, օրնել ու փարաբանել ենք նրան, պատմել մեր գաղտնիկները, խոստովանել մեր մեղքերը, անհաջողություններն ու ուրախությունները, պետք է խոսելու ժամանակ տանք մեր զրուցակցին, մեր ընկերոջը։ Մենք պետք է լռել սովորենք եւ ասու առաջ խոնարությամբ սпасենք պատասխանը։ Մենք պետք է լիովին դիտակցենք եւ հավատանք որ միայն Քրիստոսը կարող է լսել եւ պատասխանել մեզ որ միայն նա կարող է օգնել մեզ եթե ամեն օր ընթերցենք Աստուհոսքը խորենք եւ աղոթենք ամենակիչը 1 1.5 ժամ զգանք ու, ու կվայելենք Տիրոջ ներկայությունը նրա seign ու սրբությունը տերն իր անձը կհայտնի այն քրիստոնյային ով առանցնացած Հոս գձերքին եւ ծունկի եկած անդադար փնտրում էին երեսը։ Նա կհայտնի իր անձը քեզ։ Եվ դու կճանաչես նրան։ Կիմանաս նրա կամքը, քո եւ այլոց համար։ Աստված ոչ միայն իր անձը կհայտնի քեզ, այլև կհացնի իր զորությունը, խաղաղությունը, ուրախությունը եւ դու մեկ աստիճան բարձրացած կլինես դեպի աստու արքայությունը աղոթքը աստծուց ինչ որ բան խնդրելը չի միայն այլ մեր սրտերը տiroջ արջև բացելը նրա հետ զրուցելն ու նրա հետ հարատև միության մեջ ապրելը աղոթն աստծուն շառնակապար անznատուր լինելն է աղոթն աստծուն միակ կենսատուին փնտրելու առաջին փափագն է Աղօթն ազդեցիկ գործիք չէ, որի պատասխաններով բավարարում ենք մեր կյանքի բազմատեսակ կարիքները։ Աղօթքը կյանքի աղբյուրին, կենթանի ջրին ու կենթանի հացին ունենալու փափագն է։ Ճշմարիտ աղօթքը ոչ թե ցանկությունների շարան է, այլ ጢրոջը ունենալու, ጢրոջ ներկայությունը փնտրելու մեծագույն փափագ։ Քանի որ նա է բոլոր օրնությունների աղբյուրը։ Եթե դերը ներկա է քրիստոնեայի կյանքում, ուրեմն ներկա են նաև աստծո բնորոշ բոլոր դրսևորումներն ու օրնությունները։ Բժշկությունը, զորությունը, իմաստությունը, սրբությունը, օծությունը եւ այլն։ Աղոթքը tilde այդ մշտական հաղորդակցությամբ Մտերմիկ ու անկերական հաղորդակցության կանքն է։ Աղոտքը ոչ միայն ասսո բարեհաճությունն ու ողորմածությունը աղերսելու միջոց է, այլ ավելի շատ նրա մեջ անդադար ապրելու, շնչելու եւ շարժվելու երազանք։ Փոքրիկ երեխան հաճախ վազում է հոր մոտ եւ բացականչում։ Հայրիկ, հայդիկ, Ուշադ հատճախ նա դեպի հայրն է վազում առանց ակնկալիքի նա ոչինչ չի ցանկանում ուղակի փափագում է հոր մոտ լինել նստել նրա ծնկերին գրկել եւ համբուրել նրան նրա հետևից վազվզել ծաջառնային է որ երեխայի համար պարզապես հաճելի է հոր կողքին լինելը նրա ներկայությունը վայելելը նրա հետ խոսելն ու նրա սիրառա զայնը լսելը ահա այդ ժամանակ է որ երեխան իր լիովին երջանի և ուրախ է զգում նրա երջանկությունը ոչ թե հորից ինչ որ բան ընտրելն է այլ հոր սերը վայելելը բայց երեխան նվեր է ստանում ծնողից նա ոչ թե նվերն է գնահատում այլ իր հանդեպ ծնողի անչափելի սերը Եթե երեխան գնահատի միայն ծնողներից ստացած նվերներն ու նյութական արժեքները, ապա կդառնա ես ասեր, անհամբեր համառ ու դժբախտ։ Այսписով երեխայի ճշմարիտ յերջանկությունը ծնողների սերը, հոգատարությունը, նվիրվածությունն ու պատրաստակամությունը վայելելու մեջ է։ Նույնն է նաև աստծո ճշմարիտ զավակների դեպքում։ Այսօք նրանց փոխարաբերությունը ոչ թե օրնությունների եւ սպասելիքների վրա է կառուցված, այլ ասում որպես հայր վայելելու իրականության վրա։ Նրանք չեն կոտրվում ապարքներ ստանալու կամ չստանալու դեպքում։ Նրանք չեն փոխվում ասո խստության կամ պահանջների դեպքում։ Նրանք վստահ են իրենց հորսիրուն, հավատարմությանը եւ ուժին։ Ասոջ ճշմարիտ ցավակների համար չկա առավել մեծ երջանկություն, քան իրենց հոր ոդքերի մոտ նստած քաղցր զրուցելն ու նրա ներկայությունը վայելելը։ Նրանք միշտ գոհ են՝ ուրախ, որովհետև նրանց լիովին բավարարում է միայն ասո ներկայության մեջ հարատևելն ու նրա հետ ջերմ հաղորդակցությունը։ Դրանից դուրս ամեն ինչ իր տեղը ժամանակը եւ գնահատանքը պետք է ունենա։ Երբ մարդկանց այդ խոսում եմ առաջին հերթին աստծո ներկայությունը փնտրելու մասին, երբեմն մարդիկ հարցնում են ինձ. ինչու աստված չի ցանկանում, որ մենք նյութական բաներ քնտրենք։ Աստված չի արգելում դրանք քնտրելը։ Բայց նա Իմանալով Մարթու ողջեությունը հստակ պատվիրաններ է տվել իր խոսքում, որเปզի Մարթը ճիշտ ընկալի իր պահանջները եւ ճիշտ հաղորդակցություն հաստատի իր հետ։ Հামারյա բոլորին է հայտնել Աստծո առաջին եւ ամենակարևոր պատվիրանը։ Սիրիր քո Տեր Աստծուն քո ողջեությամ մտքով, հոգով կարողությամբ ժամանակով ունեցածքով տաղանդներով եւ այլն նախ ընտրենք աստու արքայությունը եւ նրա արդարությունը եւ ամեն ինչ կտերվի ձեզ դուք որ ճարեք եւ գիտեք բարի պարկեւներ տալ ձեր զավակներին որքան առավել հայլ է կտա իր սուր փոքին Աստծո ունեցած ամենաթանկը իր worth-ին էր ում ուղարկեց մեր փրկության համար եւ հիմա նույնպես Աստծո ամենաթանկը իր worth-ին է ում ոգին մեզ հետ կլինի հավիտյան Ուրեմն եթե Աստծո ամենաթանկը Քրիստոսի ոգին մեզ հետ է մենք պետք է նրա ներկայությունը խնդրենք եւ երբ նա գա Նրա հետ կգա աստվածային ողջ լիությունը, հոգևոր եւ նյութական ողջ հարստությունը։ Տերը գիտի մարդու էությունը, նրա մտածելակերպի նյութական մղումները ուստի իր խոսքում անընդհատ հիշեցնում է իրեն փնտրելու առաջին պատվիրանը։ Նա գիտի նաեւ մարդու եսասիրական անհագեությունը, անձնակենտրոնությունը։ Ոստի որպես առաջին պատվիրանի շարունակություն պատվիրել է Սիրիլ անկերոջը քոանձիպես Ինչ վերաբերվում է աղօթքին Տերը գիտի որ մարդ իր աղօթքի գերակշիռ մասը հatkarցնում է իր ցանկություններին Ոստի խոսքում սովորեցնում է նաև ճշմարիտ աղօթքի կերպը օրինակ հայր մերը Երբ մարդն իր աղոտներում միայն երկրավոր նյութական բաները խնդրում եւ ստանում դրանք, ավելի մեծանում է պահանջները եւ ի վերջո դառնում է նյութապաշտ, կռապաշտ, ինչպես կուզեք հասկացեք։ Իսկ երբ մարդն իր աղոտներում միայն երկնային ու վերինն է փնտրում, ստանում է եւ երկնայինը, եւ երկրային անհրաժեշտը։ Երբեք ոչ չէ Որเปզի մտածեինք մեր աղօթքերի բովանդակության մասին։ Եվ երբեք ուս չէ, որเปզի հասկանանք, թե ինչու Տերը չի պատասխանում որոշ աղօթքների, որքան էլ դրանք երկարատև ու համառ լինեն։ Այսписьով հուսահատության եւ կամակորության մեջ չընկնելու համար փնտրենք ծիրոճը։ Եվ կտերվի այն ամենը, ինչ Աստված է հարմար գտնում։ Եվ ոչ թե մենք։